Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, առաջին ՆԵՄՕ շարունակում է աշխատանքը արտակարգ ռեժիմով, իմ հյուրը քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանն է, բարև ձեզ, պարոն Բադալյան։ Այն բանից հետո, երբ ձեռք բերվեց Եռակողմ պայմանավորվածություն Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի միջև, երկրում իրավիճակը ներքաղաքական իմաստով լարվեց, գիտեք, որ կան կուսակցություններ, որոնք պահանջում են վարչապետի հրաժարականը, առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն է նաև հայտարարությամբ հանդես եկել, նշելով, որ պետք է ամեն ինչ անել կանխելու քաղաքացիական պատերազմը բախումները։ Ինչ իրավիճակ է այժմ, ինչ զարգացումներ եք տեսնում ներքաղաքական իմաստով։ Այն ինչ տեղի է ունեցել, եթե դիտարկենք իրավիճակը դրա ֆոնին և որպես դրա հետևանք, օրինաչափ և բնական է, իհարկե շատ ցավալի, որովհետև ինքնին պատճառն է շատ ցավալի և պետականության համար չափազանց վտանգավոր, բայց նաև այդ իրողության ֆոնին, այն ինչ կատարվում է ներքաղաքական կյանքում, օրինաչափ է, բնական և տրամաբանական, դրվում է պատասխանատվության հարց, պատասխանատվություն մի փաստաթղթի համար, որը գործնականում նշանակում է հայկական անվտանգության համակարգի ամբողջական ապամոնտաժում, բացի այդ իմաստից պարզապես հայրենազրկում, մի առումով պատերազմի հետևանքով իհարկե և մյուս առումով նաև արդեն այդ փաստաթղթից բխող հետևանքների։ Եվ այս պայմաններում շատ տրամաբանական է, որ քաղաքական պատասխանատվության հարց է դրվում, հնչում են հրաժարականի կոչեր, անգամ տեղի ունեցածի ֆոնին այդ ցասունալից դրսևորումներն են իհարկե տրամաբանական ինչ-որ իմաստով, բայց այստեղ շատ կարևոր է արձանագրել, որ ինչքան էլ լինի վրդովմունք, ինչքան էլ լինի ցասում, բռնության տեսքով դրա որևէ դրսևորում չի կարող ունենալ բացատրություն և արդարացում։ Ես առաջին հերթին նկատի ունեմ այն, ինչ տեղի ունեցավ ազգային ժողովի նախագահի հետ, և այստեղ մեղավորները անկասկած պետք է կրեն պատասխանատվություն, բայց որևէ այլ բռնության տարբերակ դա մերժելի է, որովհետև նախ դա որևէ հարց չի լուծում, իսկ մենք տեսնում ենք, որ հիմա Հայաստանը կանգնած է հրատապ գերխնդիրների առաջ։ Դա առաջին հերթին համաձայնագրով նախատեսված հետագա ընթացքը բեկելն է և առավելագույնս, որքան հնարավոր է փոխել այն անցանկալի հետևանքները, դրույթները, քայլերը, որոնք ենթադրվում են նոյեմբերի 9-ից սկսած։ Առավել ևս, որ դրանց մի շարքի իմաստով մենք ունենք շատ քիչ ժամանակ, օրեր, և ընդհանուր արդեն կարող ենք խոսել ժամերի հաշվարկի մասին։ Այսինքն փոփոխությունը դեռ հնարավոր է համարում։ Ես կարծում եմ, քանի դեռ այն իրականացված չէ, միշտ հնարավոր է, կամ նույնիսկ եթե մենք անհնար ենք համարում, ապա պետք է աշխատենք հնարավոր դարձնելու ուղղությամբ, ամենայն դեպս պետք է աշխատենք և գործադրենք բոլոր ջանքերը։ Եվ այս իրավիճակում քաղաքական էս ներքին թեժացումը շատ տրամաբանական է, այլ է հարցը, թե որն է դրա բովանդակությունը, որովհետև այն ուժերը, որոնք դժգոհում են համաձայնագրից և դնում են հրաժարականի պահանջ, քաղաքական պատասխանատվության պահանջ, իրենց այդ պահանջի օրինականությամբ և տրամաբանականությամբ հանդերձ, այս պահին հանրությանը և պետությանը շատ ավելի կարևոր է, թե նրանք ինչ ելքեր են առաջարկում։ Եթե իշխանափոխությունը դիտարկվում է ելք, ապա պետք է հասկանալ, թե ինչի համար ելք և որն է հաջորդ գործողությունը։ Մինչդեռ մենք էստեղ տեսնում ենք, որ անգամ չկա ամբողջական պատկեր, թե ինչ կազմ պետք է փոխարինի այդ իշխանությանը, ենթադրենք վարչապետի հրաժարականից հետո, և ով ինչով պետք է զբաղվի, ինչպես պետք է զբաղվի և այլն։ Այս բաղադրիչն է, որ բացակայելով որոշակիորեն արժե զրկում է քաղաքական գործընթացը, կրկնեմ, օրինաչափ և տրամաբանական գործընթացը, բայց արժե զրկում է և կառուցողականությունը դրա հասցնում է չափազանց ցածր աստիճանի։ Վարչապետի հրաժարականը ելք կարող է լինել այն իմաստով, այսինքն թե վարչապետի հրաժարական տա փաստաթուղթը առոչինչ չի ճանաչվում։ Տեսեք, մենք ունենք իրողություն, այդ իրողությունն է ռուսական խաղապահների մուտքը Արցախ, որոնք արդեն ընդեղ են։ Այո, և դա որպես պատերազմի վերսկսումը բացառող մեխանիզմ, այսինքն փաստաթղթի մի հանգամանքը և կարծեմ առանցքային նպատակը, որին հասել է Ռուսաստանը, դա պատերազմի բացառումը և Ադրբեջանի ստորագրությամբ Արցախում ռուսական ռազմական ներկայությունը։ Ռուսաստանը գնալով այս մեծ նախաձեռնության և խորքային առումով չափազանց բազմաշերտ և կարևոր նախաձեռնության, անկասկած այդ նախաձեռնության հետագա ճակատագիրը չէր կարող թողնել Հայաստանում ներքաղաքական զարգացումների անկանխատեսելիության ռիսկի տակ։
եթե կարելի այսպես ասել, եւ հաշվի առնելով այն, որ Ռուսաստանը բոլորիս համար ոչ գաղտնի շատ մեծ ֆորմալ եւ ոչ ֆորմալ ազդեցության լծակներ ունի Հայաստանի իրավիճակի վրա եւ առավել եւս քաղաքական ուժերի վրա, եւ առավել եւս այն քաղաքական ուժերի վրա, որոնք հիմա բողոքի առաջնագծում են, այսպես ասենք, հաշվի առնելով, թե նրանք ինչպիսի վերաբերմունք ունեն Ռուսաստանի հանդեպ եւ Ռուսաստանի հետ հարաբերության առումով եւ իշխանությանն էին մեղադրում այդ հարաբերությունը փչացնելու համար, ապա այստեղ կարող եմ ասել, որ Հայաստանում ներքաղաքական զարգացումներում մեծ ազդեցություն է ունենալու Ռուսաստանի մոտեցումը եւ դրանից բխող նաեւ ներքաղաքական իրողությունների համաձայնագրի հետագա ընթացքի ազդեցության իմաստով Ռուսաստանի նշանակությունը եւ դերը անշուշտ լինելու է առանցքային։ Ընդհանրապես ներքաղաքական զարգացումների այս կամ այն ծավալման հարցում, այս կամ այն ուղղությամբ զարգացման հարցում բնական է առանցքային է լինելու Հայաստանի հասարակության վերաբերմունքը։ Հասարակությունը մենք տեսնում ենք նաեւ, որ ոչ պակաս դժգոհ է այս իրավիճակից եւ այն համաձայնագրից, որ կնքվել է, եւ այստեղ չեմ պատկերացնում, որ որևէ մեկը կարող է գող լինել, անգամ ստորագրող վարչապետն ինքն է խոստովանում, որ դա շատ վատ մի փաստաթուղթ էր, բայց անելանելի։ Հիմա անելանելի, թե ոչ, սա արդեն հասարակության հետագա հասկանալու խնդիրն է, բայց բոլորն են դժգոհ, սակայն հասարակությունը պետք է ակնկալի քաղաքական բողոքից լուծումներ, որոնք այժմ չեն տեսնում, եւ այժմ շատ ավելի գնահատվում է իրավիճակը այնպես, որ ընդդիմությունը փորձում է օգտագործել առիթը իշխանությանը իր պահանջները եւ խնդիրները դնելու համար, եւ իշխանությունն էլ անդրադարձնում է, փորձելով քաղաքական պատասխանատվությունը տարածել նաեւ արդեն ընդդիմադիր ուժերի վրա։ Առայժմ մենք ունենք գերազանցապես այսպիսի տրամաբանությամբ զարգացում։ Այսինքն հասարակությունն էլ մեծ հաշվով, որը դժգոհ է այս որոշումից, դժգոհ է իշխանություններից, Նիկոլ Փաշինյանից, մյուս կողմից ելքը չի տեսնում այն 17 ուժերի իշխանություն գալով, այսպեսի մի իրավիճակ։ Հասարակությունը բնականաբար բոլոր դեպքերում կողնորոշվում է այդ լուծումներով, որ առաջարկվում են։ Եթե չի առաջարկվում լուծում, հասարակությունը հուզող, տվյալ պահին հուզող խնդիրների համար, ես էլ չեմ խոսում երկարաժամկետ լուծումներ կամ երկարաժամկետ խնդիրներ, ապա հասարակությունը իր վերաբերմունքը չի արտահայտում կամ չի ներգրավում այդ քաղաքական պրոցեսին, եւ բոլոր դեպքերում այստեղ վճռորոշ լինելու է Հայաստանի հանրության վերաբերմունքը, բայց կրկնեմ, նաեւ ոչ պակաս իմ կարծիքով դեր է ունենալու այն, թե ինչ պլաններ ունի համաձայնագրի ապագայի տեսանկյունից, հետագա զարգացումների տեսանկյունից Ռուսաստանը, որովհետեւ առանցքային խնդիրը, կրկնեմ, տեղակայումն է Արցախում եւ պատերազմի առավելագույնս վերսկսման առավելագույնս բացառումը, դրա համար անհրաժեշտ է, որպեսզի Ռուսաստանը հնարավորինս ծավալվի խաղապահ իր այդ ռեսուրսներով, որոնք լինելու են գլխավոր կանխարգելիչ գործոնը, եւ հետո արդեն ինչպես են պատկերացնում ռուսները ստրատեգիական զարգացումները, որտեւ ակնհայտ է լուծել են ստրատեգիական խնդիր, փորձել են անգամ Թուրքիային մարտավարական առումով զիջելով հասնել իրենց համար այդ կարևոր նպատակին, ամեն գնով ստանալ հենց շատ կարևոր էր Ադրբեջանի ստորագրությամբ մուտքը Արցախյան գոտի, այո, որը հետո Ադրբեջանին դնելու է իր ստորագրության պատասխանատվության տակ, եւ Ռուսաստանին թույլ է տալու արդեն ռազմավարական ծավալումների պլաններ դիտարկել այստեղ։ Այդ պլաններում ինչպիսի դեր, նշանակություն կամ մաս ունեն այն տարածքները, որոնք մեզ համար կենսական են անվտանգության տեսանկյունից, սա արդեն հետագա դիտարկումների առարկա է, բայց հենց այդ հանգամանքը ինքնին մեզ թույլ է տալիս դիտարկել աշխատելու հնարավորություն, եւ մենք պետք է այդ բոլոր հնարավորությունները օգտագործենք։ Հիմա դրա համար ինչպիսի ներքաղաքական զարգացումներ են մեզ անհրաժեշտ, այստեղ կարող ենք բազմաթիվ տարբերակներ դիտարկել։ Նախագահի դերը որը կարող է լինել այստեղ իր այս քաղաքական կոնսուլտացիաներով, որ սկսել է։ Ես կարծում եմ, նախագահի դերը պետք է լինի առավելագույնս նպաստել նրան, որպեսզի ներքաղաքական զարգացումները չանցնեն մի սահման, երբ Հայաստանը ոչ թե ավելի ուժեղանալու է կամ ամրանալու է առաջիկա գեր խնդիրները լուծելու իմաստով, այլ ավելի թուլանալու է, եւ առանց այդ էլ սուբյեկտությանը հասցված ահռելի հարվածի պայմաններում էլ ավելի է կորցնելու սուբյեկտությունը։ Այսինքն չափազանց կարևոր է ելքերը գտնել կայունության եւ պետության կառավարման անխաթարության տրամաբանության մեջ,
Եվ նախագահի դերը կարծում եմ պետք է սա լինի, օգտագործելով իր հեղինակությունը, իր ազդեցությունը զուտ հարաբերությունների իմաստով, որովհետև լծակների իմաստով մենք գիտենք, որ Հայաստանում նախագահի ինստիտուտը մեծ լծակներ չունի։ Ֆրանսիա և ԱՄՆ-ի իմաստով եմ ուզում հարցնել, սա Ռուսաստանի ջանքերով ձեռք բերված, կարելի ասել, զինանդադար էր, բայց հետագայում Ղարաբաղի կարգավիճակի և մնացած հարակից հարցերի հետ կապված մենք դեռ Մինսկի խմբի մասին կարող ենք խոսել։ Ես կարծում եմ, մենք կարող ենք խոսել և երևի թե ժամանակի ընթացքում ավելի ու ավելի շատ կխոսենք այդ մասին։ Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան տարբեր պատճառներով որոշակիորեն դուրս մնացին այս պրոցեսից, ակտիվ պրոցեսից, և բացի դրանից այստեղ գլխավոր էր այն, որ նրանք դիտարկում էին սա Ռուսաստանին իր կենսական գոտում նետված մարտահրավեր է, Թուրքիայի ձեռքով նետված, և համարում էին, որ այս մարտահրավերի գլխավոր արձագանքողը և դիմակայողը պետք է լինի հենց Ռուսաստանը, նրանք չցանկացան որևէ բան անել Ռուսաստանի համար, անել կարող էին, ես կարծում եմ, օրինակ Միացյալ Նահանգները կարող էր մեծ ազդեցություն ունենալ և զսպել Թուրքիային, բայց քաղաքականությունը ենթադրում է մոտիվներ, շահեր և այլն, և Վաշինգտոնը բացի այն, որ զբաղված էր իհարկե ներքին նախընտրական այդ չափազանց լուրջ այս փուլում խնդիրներով, նաև բնականաբար այդ հարցներ առաջանում, ինչու զսպել Թուրքիային, եթե դրա գլխավոր շահառուն պետք է լինի Ռուսաստանը, որն է լինելու իրենց հետաքրքրությունը Ռուսաստանին այդպիսի փաստացի ծառայություն մատուցելու իմաստով։ Այստեղ իհարկե դեմոկրատական վարչակազմը մի քիչ ավելի լայն էր նախկինում նայում խնդիրներին ռեգիոնալ անվտանգության, և նույնիսկ դեմոկրատական վարչակազմի հարցը չէ, այլ ընդհանրապես աշխարհակաղակական պատկերացումների, որովհետև երբ Սպիտակ տանն էր վարչակազմում էր Ջոն Բոլթոնը, ազգային անվտանգության հարցերի խորհրդականը, նա շատ լավ պատկերացնելով այդ խնդիրները ռեգիոնալ կայունության և անվտանգության ճարտարապետության, ապահովեց այդ կայունության համար Միացյալ Նահանգների վճռորոշ դերի իրացումը։ Եվ պատկերս գալիորեն փոխվեց, երբ 2019-ի սեպտեմբերին, փաստացի պատերազմից 1 տարի առաջ, Բոլթոնը լքեց Սպիտակ տուն, այսինքն հեռացավ Թրամփի հետակամարտության պատճառով, իսկ Թրամփը ինքնին և վարչակազմը ընդհանուր առմամբ այլ, այսպես առանցքային և ծանրակշիռ հենակետ աշխարհակաղակական պատկերացումների և հատկապես Կովկասի ռեգիոնալ անվտանգության իմաստով փաստացի այլևս չուներ, և դա տեղի բերեց որոշակի վակումային զարգացումների, ինչից առաջին հերթին օգտվեց Թուրքիան, և Ռուսաստանն էլ ներկայումս այնպիսի վիճակում է, որ զգալիորեն ստիպված է մարտավարական շրջանակում ժամանակային և տարածական ավելի շատ հարմարվել և պայմանավորվել Թուրքիայի հետ, որովհետև այլ լծակներ չունի էլի մի շարք պատճառներով, բայց ռազմավարական իմաստով կարծում եմ այս փուլում Ռուսաստանը շատ ավելի, իր համար շատ ավելի նշանակալի հաջողության հասավ, ապահովելով այդ մուտքը Արցախ ռազմավարական իմաստով։ Հիմա կարծում եմ Ռուսաստանը կունենա Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի աջակցության կարիքը, և հարցը արդեն Մինսկի խումբ տեղափոխելու, համանախագահների ձևաչափ տեղափոխելու կարիքը, որովհետև դա նրան թույլ է տալիս Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի հետ ունեցած տարբեր հակասություններով հանդերձ, դա նրան թույլ է տալիս ավելի ուժեղ դիրքերից խոսել թուրքերի և ադրբեջանցիների հետ։ Ընդհանուր ձևաչափում, այսինքն մենք խոսենք վերջնական կարգավորման մասին, տեղին չէ։ Իհարկե տեղին չէ, այսինքն այստեղ որևէ վերջնական կարգավորման խոսած մասին խոսք չկա, ավելին ասեմ, իմ գնահատմամբ այստեղ վերջնական ոչ միայն կարգավորման մասին խոսք չկա, այլ ընդհանրապես ռեգիոնալ այս վերաձևման վերջնական տեսքի մասին խոսք չկա։ Ես կարծում եմ այդ հետխորհրդային ստատուս քվոյի որոշակի 3 տասնամյակի կայունությունը հիմա փլուզվել է և փոխվում է այդ ստատուս քվոն, ցավոք սրտի այժմ մեր կյանքերի և տարածքների հաշվին, բայց սրա համար էլ մենք ենք զգալիորեն մեղավոր մեր ես 30-ամյա գրեթե ընթացքի բովանդակությամբ, սրա մասին խոսում ենք և դեռ առիթ կլինի խոսելու, հիմա փլուզվում է այս ստատուս քվոն և ձևավորվում է նոր ռեգիոն անվտանգային նոր ճարտարապետությամբ, մենք ցավոք սրտի այս մեկնարկային կետում հայտնվեցինք պարտվողի դերում, մենք հիմա պետք է փորձենք հնարավորինս արագ դուրս գալ անկումային վիճակից բոլոր առումներով, որքան էլ ծանր է, և կառուցել մեր ռազմավարությունը այս փոփոխությունների հետագա ընթացքին համահունչ։ Մենք պետք է հասկանանք միտումները և շահերը, ռազմավարական նոր ուղությունները, որ ձևավորվում են, և ըստ այդմ կազմենք մեր անելիքները։ Հիմա սկսում է մեծ գործընթաց, ակտիվ պատերազմով այն սկսեց, հիմա տեղափոխվում է
ռազմական բախումների առումով պասիվ փուլ, բայց նաև չափազանց ակտիվանալու են արդեն, այսպես ասեմ, քաղաքական ճակատամարտերը։ Այնպես չէ, որ սա Նիկոլ Փաշինյանի մեղքն էր, կարող ենք այսպես ասել։ Ես կասեմ հետևյալը. Իհարկե Նիկոլ Փաշինյանը որպես վարչապետ այս պահի դրությամբ Հայաստանի հետ տեղի ունեցող անվտանգային որևէ իրողության գլխավոր պատասխանատուն է, երբ նա 2 տարի առաջ ստանձնում էր վարչապետի պաշտոնը, նա շատ լավ գիտեր, պատկերացնում էր, թե ինչպիսի ռեգիոնալ իրավիճակում, ինչպիսի խնդիրներով եւ ինչպիսի մարտահրավերներով պետության գերագույն գլխավոր հրամանատարի պաշտոնը ստանձնում։ Եվ հետեւաբար այստեղ երկրորդ կարծիք լինել չի կարող, որ մեր պետականության ցանկացած փուլում առանցքային թիվ 1 պատասխանատուն բնականաբար առաջին դեմքն է։ Բայց միևնույն ժամանակ ես կարծում եմ, որ այս պարտությունը դա մեր անկախության կամ այսպես ասեմ առաջին պատերազմի հաղթանակից հետո ամբողջ տարիների որևէ առանձին ժամանակահատվածի պարտությունը չէ, այսինքն հետ հեղափոխական 2 տարիների պարտությունը չէ, Սերժ Սարգսյանի նախագահության 10 տարիների կամ Ռոբերտ Քոչյանի նախագահության 10 տարիների կամ Լևոն Տեր-Պետրոսյանի մի քանի տարիների պարտությունը չէ, սա մեր ամբողջական պարտությունն է հաղթանակից հետո ընկած ժամանակահատվածում։ Եվ այստեղ գլխավոր պատասխանատուով հանդերձ մենք դասեր կարող ենք քաղել, եթե ախտորոշենք այս պարտությունը ամբողջապես։ Եվ սա շատ կարևոր է, եւ սա նաեւ պետք է լինի մեր խնդիրներից մեկը որպես հասարակություն եւ որպես պետություն, եղած մարտահրավերները չեզոքացնելուն զուգահեռ գալիք հնարավորություններ ստեղծելու համար մենք պետք է հասկանանք, թե որտեղ ենք սխալվել եւ որտեղ ենք թերացել ստանալով այս հետևանքը։ Շնորհակալություն, շնորհակալություն պարոն Բադալյան, զրույցի համար։ Իմ հյուրը հիշեցնեմ քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանն էր, իրադարձությունների զարգացմանը շարունակեք հետևել Առաջին ԵՄ-ի եթերում։